Մենք ունենք մեր ստրատեգիան, մունքի ստրատեգիան նա է, որ ներկայացնենք աշխարհին Արցախի կրթական, գիտելիքական մշակույթը։ Մենք ուզում ենք դառնանք Արցախի բրենդը, որը ցույց կտա աշխարհում, առաջինը Հայաստանում, հետո աշխարհում, որ կա տեխնոլոգիական գիտելիքներ, որը ունեցել է ծագում Արցախում ու կարող է օգնի աշխարհին նոր ձևի, նոր մեթոդաբանությունով գիտելիք տալ երեխաներին։ Մենք հիմա ուզում ենք Հայաստանում բացենք մեր ներկայացուցիչները, մեր դպրոցները, պլանավորում ենք Լոռի մարզից հետո Կապանում բացենք, քանի որ հələ մի քանի ամիս առաջ այնտեղ ունեցել ենք տարբեր ձևի բանակցություններ, կան կապեր, որ պլանավորում ենք այնտեղ բացենք, կա պլան բացենք Նոր Հաճըն քաղաքում, դա Աբովյանի կողքի քաղաքն է, կա պլան բացենք Ջավախքում։ Բացի դրանից մենք պատրաստել ենք մեր ֆրանշիզայի պակետները եւ պլանավորում ենք Հայաստանից դուրս աշխատել։ Հայաստանի մեջում եւ Ջավախքում մեր պրոյեկտը աշխատելու է անվճար երեխաների համար, բայց Հայաստանից դուրս փորձում ենք բիզնես մոդելով դուրս գալ ու փորձենք այնտեղ աշխատել։